Բարև ձեզ, հայեր ջան։ Ուզում եմ խոսել մի թեմայի շուրջ։ Երեկվա վիդեոյիս տակ կոմենտարիաներում, ինչը վերաբերվում էր Ռուսաստանում ապրող հայությանը, կոմենտարիաների մեջ մեզ մատնանշում են, թե Ռուսաստանից ամեն անգամ մեզ օգնություն է գալիս։ Ասեմ, իմանաք, այդ օգնությունը, որը դուք ուղարկում եք, դուք պարտավոր եք դա անելու։ Պարտավոր եք միայն այն պատճառով, որ այսօրվա հողերը ձեր երեխաների տեղ պաշտպանում են այս երկրի ապրող երեխաները։ Դուք պարտավոր եք դա անելու։ Ու գիտեք ինչու համար ամենակարևորը, որ վաղը ցիգանի պես անհայրենիք չմնաք, որ ամառները գաք, հրճվեք, հիանաք ու թողեք գնաք։ Ու հերիք ա Հայաստանի ապրող ժողովրդին ձեր ուղարկած օգնություններով ամեն անգամ երեսով տաք։ Այսքանը։